Ես առավոտյան այցելել եմ, կարող եմ սենց ասել, վիճակը մնում է դեռևս ծայրահեղ ծանր, բայց որոշակի դեղամիջոց կար, որ կիրառվում էր իրան խորը քնի մեջ պահելու համար, արդեն մոտավորապես 20 ժամը անջատված է, ինքը դեռևս միացված է արհեստական շնչառական ապարատին, սարքին, բայց սարքը չի թելադրում իրան, այլ ինքն է թելադրում սարքին իր շնչելու հնարավորությունները, սարքը ուղակի կողքից ոնց որ իրան օգնում է, եթե ինչ-որ մի պահ լինում է, սարքը ոնց որ իրան օգնի, որ ինքը շնչի։ Ցավային ռեֆլեքսները որոշակի վերականգնվել են, այսօր աչքերը բացել է, գիտեք, որ շատ խորը տրավմա է ենթարկվել գլխուղեղը, մի կիսագունդը բավականին դրամական դինամիկա ունենք, վերականգնվում է, մյուս կիսագունդում ունենք մի քիչ խնդիրներ։ Այսօր մեր բժիշկների պնդմամբ հնարավոր է, որ վերականգնելու պարագայում ձախ կողմը պարեզի ենթարկվի, այսինքն չվերականգնվի, հույսով ենք, որ աջ կողքը, աջ մասը մարմնի որոշակի վերականգնվելու է, դեռ շուտ է ասել, թե ինքնուրույն շնչելուց հետո ինչ ռեֆլեքսներ է վերականգնվելու, կխոսա թե չի խոսա, հազային ռեֆլեքսը կա, աչքերը բացում է, ձեռքը որոշակի մատերը շարժում էր, բայց մնացածը դեռևս շուտ է ասել։ Ես ասեմ, ուզում եմ շնորհակալություն հայտնեմ բոլոր այն բժիշկներին, ով որ Արայի համար պայքարում է, ուզում եմ շնորհակալություն հայտնեմ մեր առողջապահության գլխավոր մասնագետներին, ովքեր այս օրերը անընդհատ եղել են մեր բժիշկների կողքը, առանձնահատուկ շնորհակալություն եմ հայտնում կենտրոնական հոսպիտալի ողջ վերակենդանացման բաժանմունքին, որ ու գիշեր եղել են Արայի կողքը, արել են անհնարինը, երևի թե աստծու կամքը կար կամ աստծու ձեռքը կար մեր տղաների մեկի ձեռքի միջոցով էլ, որտեղ ճիշտը որ ասեմ, մենք ոչ մեկս հույս չունեինք, ճիշտ է բժիշկների մոտ հույսը վերջին է մահանում, բայց սա հրաշք էր ուղղակի։